Երկը բոլորիդ աշխարի բոլոր երկրներից համարյա հայր այսօր ավակրեն ես փոքրիկ դալիճում, որպեսզի դիտեմ վիտամին, մենք երկար չենք սպասեցնի, ուղղակի ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Բարձր ծափարությունները չեմ էլ կասկածում, որ կլինեն Դորիանս։ Դորիանսը այսօր կոնկրետ ինձ համար եւ ինձ թվում է բոլորի համար, ովքեր այստեղ են լինելու այդ ժամանակ ընթացքում, շատ արտակարգ նորությունով է եկել։ Մինչեւ ասենք Դորիանը, ինչպես եք տղաներ։ Շատ լավ։ Շատ լավ, ուրախ եմ, որ շատ լավ եք, դեք մեծ նորության մասին հիմա բարձրաձայն եք։ Բարի եք, նորությունը այն է, որ սեպտեմբերի 10-ին մարզամերգային համալիրում մենք ունենանք մեր առաջին մեծ մենահամերգը, բայց ինչն է շատ կարևոր մեզ համար եւ կարծում եմ ոչ միայն մեզ համար, նաեւ մեր երաշտական իրականության համար, որ համերգը կլինի համատեղ աշխարհահռչակ երաժիշտ Դերեկ Շիրինյանի հետ։ Դերեկ Շիրինյանի հետ։ Մեզ ծանոթ Dream Theater եւ Planet X խմբերից, եւ մենք ունենք հատուկ հյուր համերգին, Glenn Hughes, որը մեզ ծանոթատի պարտվող խմբից։ Այսինքն դուք միասին ելույթ եք ունենալու։ Այո։ Այսինքն այն ինչ որ գրած է հիմա այս բաների վրա, խնդրեմ բարձրացեք, այդ ճիշտ է։ Մի հատ էլ ասեք, երբ ա դա լինելու։ Սեպտեմբերի 10-ին։ Սեպտեմբերի 10-ին ով էստեղա, խնդրում եմ գնացեք եւ դիտեք այս շոուն, որտեղ բացի նրանից, որ Դորիանսը ամենատաղանդավոր մարտիկ է լինելու բեմում, նաեւ աշխարհահռչակ լեգենդար երաժիշտներ են այստեղ լինելու։ Ես սպասում եմ Անձան Պետրովան եւ շնորհակալություն, որ այդպեսի բան եք կազմակերպել։ Երևի միակը ըստ մեր ռոք պատմության մեջ այդ մասշտաբի, որ լինելու է, ճիշտ եմ։ Ճիշտ եմ։ Շնորհակալություն, որ եկել եք, ավել բան չեմ կարող ասել, ավել բանը պետք է գամ տեսնենք, ապրեք, որ եկել եք։ Հանձնեք մեր հաջորդ հյուրերին Էդգար Հակոբյան եւ նրա պրոդյուսեր Արի Զաքարյան։ Էդգար Հակոբյանը ջութակը արեք, խնդրեմ բարձր ծափարեք, Մոսկվայից է մեզ մոտ եկել։ Եվ նման օրինակ շատ հրաշալի նորություն էլ ունի Էդգարը մեզ համար։ Էդգար, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ գտնվում։ Էդգարիկ ջան, բալե վիտամինակում։ Բարև, բարև։ Ծափահարեք։ Էդգար ջան, ես գիտեմ, որ դու էլ համերգի ես պատրաստվում ես, բայց անակնկալ ունի այդ համերգը, ասա։ Ուշ, հա, ամսի 14, հա, գիշերը։ Ամսի 14-ին գիշերը։ Ահա։ Փետրվարի, այդպես այդ ժամանակ մարզահամերգային համալիրում էլի։ Սառցա Գեղասահքի Ռուսերեն ասա, որովհետև բոլոր արտասամունց են եկել։ Գեղասահքը հաստատ չեն հասնա, հնարավորական է ռուսերեն։ Ֆիգուրն է կատան եւ երևի փոխանցեմ ավելի լավ պրոդյուսերը կփոսա։ Երևի։ Քանց ես։ Խնդրեմ, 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 մենք սպասում ենք այդ անակնկալին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Գեղասահքի լավագույն մասնակիցները աշխարհի կմասնակցեն մի հատ հոյակապ շոուի։ Այսինքն նվագի Էդգարը կնավագի ջուտակով կրաում եմ, որտեղ ջուտակը արա Սառույցի վրա կլինի Եվգենի Պլյուշենկոն, օլիմպիադայի չեմպիոնը, որը պատրաստվում է մյուս տարի իր 4-րդ օլիմպիական խաղերին, որ արդեն այդպեսի բան ոչ մեկ չի արել գերասակի սպորտում։ Նմանապես կլինի աշխարհի 2 անգամ չեմպիոն Ստեփան Լամիել շվեցարացի, եւ մենք կբերենք ամենալավագույն հայ օտար երկրներում ապրող մեր տաղանդավոր մարդկանց, որ բոլորդ կզարմանաք։ Մի խոսքով, այսպիսի տաղանդավոր հայերի շնորհիվ Հայաստան են գալու լեգենդար մարտիկ իրենց ասպարեզում, ճիշտ հասկացա։ Դե ծափարում ենք մեր հյուրերին։ Ձեզ իրոք շնորհակալ ենք, որ դուք կար։